Տիկին Զավարը շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, մենք մի քանի հարցերի շուրջ ենք խոսել, թերևս ձեզ հետ առիթ չենք ունեցել խոսել հետընտրական զարգացումների մասին, Հայաստանում կայացան արտահայտության ընտրությունները, մեզ հետ նախնական զրույցում դուք մտահոգություն հայտնեցիք որպես հոգեբան, ով շփվում է հասարակության հետ, մարդկանց հետ, ձեր մտահոգություն հայտնեցիք, որ իրավիճակը ավելի է բարդանում եւ հասարակության միջև այդ ճեղքվածքը ավելի է խորանում։ Ես հիմա պետք է խնդրեմ ներկայացնել ձեր դիտարկումները ձեր կարծիքով ինչպիսի ընտրություններ տեղի ունեցան, որովհետև վստահ եմ, որ թեկուզ ձեր մասնագիտությունից դուրս է, բայց որպես քաղաքացի հանրապետության դուք ծանոթ եք այն աննախադեպ ընտրություններին, ինչի մեկ ամենատեսի ընտրությունների օրը, եւ ինչ ընտրություններ ունեցան, ինչ արդյունք ունեցան, ինչի այսպես ամփոփիչ տեսքն է այս ամենը, համեցեք։ Նաև շնորհակալություն, որ հրավիրում եք, այո, հետընտրական արդեն մի շաբաթ է անցել մեր ընտրություններից եւ գիտեք այն զգացումը, որ պետք է լիներ մի բան, բայց եղավ բոլորովին հակառակ բանը, այդ զգացումը չի թողնում եւ մենք էլի գտնվում ենք այդ դրա մեջ, ինչի վերաբերում է ընտրություններին իբրև քաղաքացի։ Ուրեմն այնպես ստացվեց, որ ես ամբողջ իմ գիտակից կյանքը գրանցված եմ Բաղրամյան պողոտայի վրա եւ այնտեղ եմ միշտ ապրել եւ հիմա շարունակում եմ այնտեղ ընտրել, քանի կար միշտ մեր ես դա չեմ հասկանում եւ չգիտեի ինձ այդ օրը չպատասխանեցին փոսի դպրոցում, այսպես կոչված անգլիական դպրոցում միշտ այնտեղ էր կատարվում, մենք այնտեղ էինք ընտրում, մեր շենքի բնակիչները, այս անգամ էլ ես եկա հերթ կանգնեցի, իդեպ ասեմ, որ շատ ուժեղ քամի էր, մենք բոլորս դրա մասին գիտենք եւ այդ քամին լրիվ շուռ էր տվել բոլոր ցուցակները եւ ահավոր տեսարաններ, նաեւ ես դա կապ չունի ում են ընտրել եւ ես դա մեր ընտրական հանձնաժողովների նախագահներին եմ խոսքս դիմում, այդ քամին շուռ էր տվել բոլոր մարդկանց այդ ցուցակները, որոնք որ պետք է ընտրեն, եւ դա գիտեք այնքան տխուր պատմություններ, այնքան տխուր տեսարաններ, երբ որ դու գալիս ես եւ տեսնես, որ քո ազգանունը, քո հարևանի, քո բարեկամի, նա փաստորեն այդ ցուցակները գետնին են ուղղակի, ես դա ֆոտո արեցի, փորձեցի պարզաբանել, իհարկե որևէ պատասխանի, այո, ես չարժանացա, հետո ուրեմն մտա հերթը բավականին երկար էր եւ շատ չգիտես ինչի դանդաղ էր գրում, պարզվեց, որ մեր նախընտրական տեղամասը փոխվել է, այսինքն արդեն բավականին ուշ էր եւ ես հազիվ հասցրեցի գնալ այդ Կամոյի անվան առաջվա դպրոցը 76, հիմա արգենտինական է, հիմա ճիշտ ասած չգիտեմ ոնց է կոչում, ես հազիվ հասցրեցի եւ ընտրողներից վերջինն էի, այսինքն այստեղ ես ինչ ճիշտ ասած միտում տեսա եւ ոչ մի ծանուցում չէր եկել, որ մեր ընտրատեղամասը փոխված է, ես տեսա, որ կարող է եւ ասենք թե մարդիկ, ովքեր որ ուշ են եկել, հերթ են կանել եւ այլն, իրենք ուղղակի չհասցրեն, ես դա տեսա, դե այն առաջի դպրոցում ես էլ ոչ մի բան չէի կարող անել, որտեվ ես վազելով եկա 76 դպրոցը եւ փաստորեն մենք ունեցանք նաեւ այդպիսի խախտումներ, որը գիտեք, նենց հետաքրքիր էին խախտումները, ոնց որ մի առանձնապես մի բան չի, բայց դա խախտում է, հա, դա ասենք թե ինչ-որ կենսական, դե կոպիտ ասած, հա, այդպես բան չունի, բայց դա խախտում է։ Ինչու այդ արդյունքների դուք մի կերպ հասցրեցիք ընտրությունը ձեր կատարել, շատ-շատերը փաստացի չհասցրեցին։ Այո, եւ մենք ունենք եւ վերջին նորություններով, հա, ցույց տվեցին այն մեծահասակ կնոջը, որը մեծ դժվարությամբ էր մեքենայից դուրս գալիս եւ այդպես էլ իր առջեւ դռները չբացվեցին, չնայած կարելի էր երևի 1 րոպե, ասենք թե մեծահասակ կիներ, այո, կարելի էր բացառություն անել, այստեղ ամբողջ խնդրի այդ ընտրությունների եւ նմանատիպ սիտուացիաների ժամանակ գիտեք ինչն է երևում, այդ հումանիզմը, ինչքանով ենք մենք մեզ ինչպես վերաբերվում, արդյոք սիրում ենք մենք իրար, հարգում ենք մենք իրար, թե ինչ ենք անում։ Դե դժբախտաբար ես չեմ կարող ասել, որովհետեւ երիտասարդ տղաները ին վրա այնպես էին բղավում, ոնց որ երբ որ ես ասեցի ինչի մեր ազգանունները պետք է գետնին, ասում դուք հասկանում եք, որ մենք քամուդեմ ոչ մի բան չեք կարող անել, բայց դուք այդ ցուցակներով պաստառները կարող եք այնպես տեղադրել կամ մեկին ասել թող նորից կպցնեին, հա, փաստորեն։ Մի խոսքով, դա ես ասեցի, եթե դուք տենց տեխնիկական հարցեր չեք կարող լուծել, ապա
ապա լուրջ հարցերը ինչպես դա տեխնիկական հարց էր, հա, քամու հետ ոչ ոք չգիտեր, որ քամի կարող է լինել եւ պաստառները չունեն, ասենք թե ոչ մի վրան չկար, որի տակ իրենք դրվեին, փողոցում էին ուղղակի դրված եւ եղավ այն ինչ որ եղավ, բայց դա շատ հեշտ շտկվում էր։ Ուրեմն ուրիշ բան, ինչը հետո եւ դրանից առաջ եմ նկատում, դժբախտաբար ես հիմնականում շփվում եմ իմ բոլոր ելույթների մեջ նախ իմ այցելուների ասածների վրա եւ բազմաթիվ են բոլոր մարդկանց, ում հետ որ ես աշխատում եմ, թե մարզերում ուղղակի ասենք, թե իբրև հասարակական, հա, ավելի գործիչ, թե մարզերում, թե քաղաքում, ասենք, թե տարբեր շերտերի հետ, հիմա ես ինչ եմ տեսնում, որ եւ ընտրություններից առաջ էր կար եւ հիմա դա կա, ընտանիքները մտել է պառակտումը, ամուսինը ասենք, թե մի ուժին է սատարել, իսկ կինը մյուս, մի եղբայր, այն եղբայրների պատմությունը երևի հավերժական է մեր ազգի համար, որովհետև ստեղ գալիս է ինչ է, ստեղ գալիս է այդ ընտրության, ոչ թե գնալ եւ ընտրել վարչապետ կա պրեզիդենտ, այլ ներքին ընտրության խնդիրը ամեն մեկս մենք ունենք մեր ընտրության խնդիրները, ուրեմն մեզանից կարելի է գողանալ ամեն ինչը, մենք կարող ենք ամեն ինչը կորցնել, բացի մեր ընտրության հնարավորությունից եւ իրավունքից, հա, եւ տեսնում ես, որ շատերը ընտանիքում այդպես պարակտված են, հիմնականում երկու ուժերի սատարողներն են, որովհետեւ այն մնացածները, ովքեր ավելի քիչ են, իրենք այդպես նենց մի տեսակ հետարքիր են, որ նրանց սատարողները այդպես ինչ որ շատ խիստ ագրեսիվ պահվածքներ չունեն, ապա այս ասենք թե ուժերին բավականին խիստ է եւ ես գիտեմ Այո, դե հասկանալի է, հա, ում մասին է խոսքը գնում, այո, 3-րդ եւ 24-րդ համարների միջև այդ եղած բանը եւ Բաժանության դեպքեր չկան, բայց գիտեք ինչ, ես ես ասեմ, կովիդից սկսվեց իհարկե, երբ որ բոլորը տանը մնացին, եւ պարզվեց, որ շատ կան իրար չհասկանալու պահեր, հա, ներքին խռովություններ կային, որոնք շտկվում էին, այսինքն ոչ թե շտկվում էին, այլ իրենք սվաղվում էին, երբ որ մարդիկ աշխատանքի էին գնում եւ իրար չէին տեսնում, օրը 1-2 ժամ էին տեսնում եւ այդ խորը հակադրությունները չէին գալիս, առերես չէին գալիս, մեջտեղ չէին գալիս, իսկ երբ որ Այո, մարդիկ, որ տանը մնացին, արդեն դա դուրս եկավ եւ շատ ընտանիքները, այո, բաժանության դեպքեր կան, ես ստատիստիկային չեմ տիրապետում, բայց համենայն դեպս գիտեմ, դե մենք չունենք նմանատիպ ինստիտուտներ, որ դրանով զբաղվեն Հայաստանում, բայց աշխարհում այդ բանը կար եւ կովիդից հետո արդեն, հա, մենք ինչ որ պահ ունեցանք, երբ որ այդ խռովությունները ավելի ակնհայտ դարձան, ապա հիմա այս ընտրությունների այդ համարների մեջ եղած զանազանությունը բերում է նրան, որ ընտանիքներում շատ պառակտումներ կան եւ դա հասնում է եւ բոլորս դա գիտենք, իհարկե շատերը զսպում են, ասենք թե երբ որ ինչ որ հավաքներ էր լինում, կնունքներ, ծնունդներ եւ այլն, հենց ամենասկզբից մարդիկ նստում էին սեղանին եւ իրար խոսք էին տալիս, որ քաղաքականության մասին ոչ մի բառ չենք ասի, բայց արի ուտես, որ դա հնարավոր չի զսպել եւ անպայման իհարկե մեծ պրոբլեմ էր լինում եւ ճիշտ ասած այսքան ժամանակ դե պարզերևում էր թե պարզերևում է ես ինչին եմ կողմնակից ես կողմնակից եմ անարատությանը եւ առաքինոյությանը ես կողմնակից եմ սեռական դաստիարակության մեջ ցնելու ինչ որ բաներ, որը որ մենք տեսանք այս վերջի 3 տարիների ընթացքում ինձ համար նարեկացուն փոխելը Կավկայով դա իմ անձնական տրագեդիան է, ողբերգություն է, որի դեմ պետք է պայքարել ու մենք երևի պետք է շարունակենք պայքարը անել, շարունակենք այդ բոլոր բաները։ Ինձ համար գիրքը 3-րդ համարի հավակնորդի, որ գիրքը 8 թվի գիրքը, որը հիմա դժբախտաբար մենք ուշ իմացանք այդ գրքի մասին, դա ուղղակի, ասենք թե կան բաներ, որոնք հասկանում եք, իրենք ոչ մի բանի հետ չեն համադրվում եւ դրա հետ մեկտեղ
այնուամենայնիվ ում որ ես հարցրել եմ, այնտեղ կարող է խախտումներ եղել են եւ այլն, բայց արի ուտես, որ մեր ազգի զգալի մասը համենայն դեպս այնուամենայնիվ ընտրում է դա, փաստորեն դա է ստացվում, որը որ շատ դա տխուր ասելը, դա ուղղակի այդ բառը չի, դա ուղղակի ես չգիտեմ դա ինչ է, որովհետև դա այդ առաջի սերմերն են, որը դրվեց 3 տարիների ընթացքում, իսկ այդ սերմերը դեռ իրենք պետք է արդեն սկսել են ծիլերը տալ եւ ծիլերը պիտի գնալով մեծանան եւ ես չգիտեմ արդյոք այն մարդիկ ովքեր որ ընտրում են իրենք արդյոք բոլոր հայ գեպանի փոխաբերական իմաստով հմտություններ ունեն որ այդ մոլախոտերը հետո արմատախիլ անեն իսկ ինչպես մենք գիտենք մոլախոտի արմատը շատ ավելի ուժեղ է քան շատ գեղեցիկ եւ շատ նուրբ ծաղիկի կամ բույսի Այ դրա մասին դա այսօր եւ մենք պետք է երևի հետազոտություններ անենք եւ մենք պետք է այդ գիտեք բերենք իսկապես ինչ որ կոնսենսուսի բերենք նրան որ գոնե ընտանիքներում ամեն մեկը ուղակի հարգի դիմացինի ընտրությունը բայց դա չդառնա ողբերգական ինչ որ հետևանքներ ունեցող բան եւ նաեւ ստեղ մենք ունենք այդ երկու կողմերը եւ մենք ունենք 50% մեր հայրենակիցների, որոնք այդպես էլ չգնացին ընտրության։ Դրա հետ դա իսկապես էլի լուրջ հետազոտության բան է եւ ում որ ես հարցնում եմ ինչի չգնացիր, ասեց ես ոչ մեկին չեմ կարող սատարել, ես ոչ մեկին չեմ կարող ընդունել եւ դա այսօր շատ ծանր իհարկե բան է, որովհետեւ փաստորեն ստացվում է, որ այդքան մեր կողմից անընդհատ ասված, գորված, քաղաքացիական հասարակության կառուցման գործընթացը մենք այդ գործընթացի մեջ մի տեսակ ոնց որ հետ մղված լինենք եւ բոլորովին փաստորեն մենք ունենք 50% մեր ազգաբնակչության այդ են մարդիկ են ովքեր որ նույնիսկ չգնացին ընտրության եւ երբ որ իրենց հարցնում ես ինչի նա ասում է ոչ մեկին ես չեմ կարող այո չեմ վստահում Տիկին Ծաղրյան, տեսեք, արդյոք այսպես ասենք, հա, երբ դուք ասում եք յուրաքանչյուրը ունի ընտրության իրավունք եւ պետք է հարգել, բնականաբար ես լսում եմ ձեր այդ կարծիքն, տեսակետը, տեսեք, կարծես առաջին ծիլերն են հետ ընտրություններից հետո առաջ գալիս, Արմանինում բողոքի ակցիա է, ռոռոկման ջրի խնդիր ունեն, սոցիալական խնդիր է, որ իրականում սա, ռոռոկման ջրի խնդիր պատմություն ունեցել, բայց ակնշականն այն է, որ եթե մենք տեսնում ենք արմավիրցիների բողոքի ակցիա եւ նրանց խոսքը, իրենք նշում են, որ ինչ են առաջին պլան բերում։ Նիկոլը վարչապետը եկավ, ասեց ժողովուրդ ջրի խնդիր չեք ունենալու, գնաց հաջորդ օրվանից ջրերը կտրեցին։ Այսօր շարունակվում է բողոքի ակցիան, արմավիրցին ասում է Գնացել Նիկոլին եմ ընտրել, տունը տեղս, որ այսօր ծախեմ կամ դնեմ բանկը վարկերի տակ ջրամ, մյուսը ասում է, պապիկյան ես քեզ եմ ընտրել, ինչի չես գալիս կանուն դիմացս։ Ինչ եմ ուզում ես այս օրինակները բերելով հարցնել ձեզ։ Այս արդյոք ճիշտ չէ, որ ընդդիմությունը քաշվի հետ, թույլ տա, որ Փաշինյանը կամ գործիշխանությունը մնա իր ընտրողի հետ եւ այս ժամանակ արդեն գուցե զարգացումներ լինեն, այն զարգացումների մասին է խոսքը, որի մասին շատ շատերը խոսում էին, որ ինչ է տարավեր, գուցե փոշփաշորային իրավիճակ ստեղծվի եւ որոշակի զարգացումների ականատես։ Մանամ ջան, շատ լավ հարց եք տալիս իհարկե, բայց այդ հարցերի, այդ նմանատիպ հարցերը ծագեցին արդեն նույնիսկ պատերազմը սկսվելուց առաջ, չէ որ ինչ որ խոստումներ կային, չէ որ ինչ որ այդ ճանապարհների այդ բաները պետք է հանվեն, այս պետք է արվի, պետք է արվի, պետք է արվի, եւ բոլորը ասում են, մենք ընտրեցինք, որտեվ սա պետք է արվեր։ Պատերազմից հետո Չէ, շատերը համենայն դեպս այն տպավորություններ, որ չգիտեմ քանի տոկոսը, էլի դեմ էին, ասում էին այդ բոլոր բաներին եւ ասում են, որ sense բան չի կարող լինի եւ անընդհատ վիճաբանում էին եւ դուրս էին գալիս եւ այն բոլոր մարդիկ, ովքեր որ ընտրել էին, հա, 3 տարի առաջ, ասում են ոնց կարող է այդ բան։ Հիմա փաստորեն ուղղակի նույնը կրկնվում է։ Ես չեմ հասկանում, ինչ պետք է էլ ավելի լինի, որ մեր ազգը հասկանա, որ եկել է վերջի պահը։ Ուրեմն տեսեք, էլի գալիս է ես աղա, դու աղա, իմ աղա, ով աղա, հա, եթե ես չունեմ այսօր
ջուր, ուրեմն նոր այդ դեպքում վատ է, հա, այն մարդը, որը երրորդ թվի տակ էր անցնում, հասկանում եք, բայց եթե ես ունենամ ջուր, հա, եւ ես ջրեմ իմ արտը, իմ այգին, իմ Այո, ոչինչ որ մենք ունեցանք, այո, մենք այս բոլոր բաները ունեցանք, ոչինչ որ նույնիսկ ընտրություններից առաջ Աբովյանի դեպքը, հա, որ ասենք թե մենք Աբովյանի այդ Դիահերձարյանի դեպքը, դա էլ մեզ ոչ մի բան չսովորեցիք։ Գիտեք, արդեն բոլոր իմ դասատուների կողմից սովորացած հոգեբանությունը իսկ ես ունեցել եմ շատ խոշոր դասատուներ, գիտեք, այս գիտելիքները ինձ թույլ չեն տալիս, ես չեմ կարող այս անալիզներ անել, որտեղ բացարձակ պարադոքսալ բաներ են տեղի ունենում, հա, այսինքն դե մենք գիտենք, որ հոգեբանությանն էլ գիտեք, հոգեբանությանը ամեն մեկը ենթակա չի, հա, իսկ ստեղ մենք ինչ ենք տեսնում, մենք ստեղ տեսնում ենք ուղղակի ահավորագույն սոլիպսիզմը որ բառից է գալիս, սոլո բառից է գալիս, այսինքն անձնականը մենակ իմ արտը ջրվեց, նախագան լավն է, իմ արտը չջրվեց, լավը չի, դուք հասկանում եք, դա չի կարող այդպես շարունակվել, որովհետև մենք այսքան մեր բոլոր, չգիտեմ, նույնիսկ այն ֆոլկլորի մեջ, հեքիաթների մեջ բոլորը շատ լավ գիտեն, որ ասենք թե, հա, մի հոգով, այն որ մենք ասում ենք, հա, այդ ավերը եթե միասինա չի ջարդվի, հատ կջարդվի, գեղը կկանգնի, գերան կկոտրի եւ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ այդ սոլիպսիզմը ավելի է խորացել եւ ավելի աշատացել եւ չկա այն բանը, որ մենք իրար տեսեք ժողովրդական բառ գործածելով հանդերձ կոմա կանենք, հա, այսինքն օգնենք, իրար հետ լինենք եւ հասկանանք առհասարակ էլի հասկանանք մենք երբ ենք հասկանալու մենք ուր ենք գնում։ Տեղ գյուղի գյուղացուն ադրբեջանցիները ներողություն լարում են զենքով եւ մարդը չի կարողանում իր արտերը մշակել, մարդը չի կարողանում իր ամասունը տանել սարերը, որպեսզի Իհարկե։ Այո, եւ հիմա այո մենք ունենք խոտ հունձի այդ վիճակները, որտեղ որ մեր մոտ իհարկե, այո, դա այսօր եւ էլի գիտեք, եւ նաեւ այստեղ դուք տող գյուղը ասեցիք, եւ նաեւ շարունակվում է օրինակի համար, չգիտես ինչի Ղարաբաղցիների նկատմամբ բավականի բացասական վերաբերմունքը, որը եթե նույնիսկ անձնապես մարդ ունի ինչ-որ բացասական վերաբերմունք եւ ասենք թե անձնապես չի ունեցել լավ կոնտակտներ, չի նշանակում, որ նա դա պետք է բարձրաձայնի եւ դա մենք ունեցանք ամենասկզբից պատերազմի, երբ որ մարդիկ սկսեցին տեղափոխվել, հա տեղահանվել եւ վերադառնալ կամ գալ, չգիտեմ վերադառնալ, թե գալ, չգիտեմ որ բայ ավելի ճիշտ է գործածել Հայաստան եւ մենք նաեւ դա ունենք եւ ես առհասարակ չեմ պատկերացնում մենք այդ կոնսենսուս ասածը, հա, երբ մենք կդառնանք ավելի միահամուռ, երբ մեզ համար վերջապես Ղարաբաղցի ասածը եւ հայ ասածը կլինի ուղղակի ոչ թե հոմանշան մի ամբողջություն, ելի մենք չասենք լեննականցին, սենց գյումրեցին, նենց վանազորցին եւ այլն եւ դեսեք էլի այդ պարակտումները, էլի այդ բաները, էլի ինչ որ գիտեք ես մի բան ասեմ, մենք կորցրեցինք համընդհանուր հայկական արժեքները, ոգեղենության մասին է խոսքը իհարկե։ Մենք դա կորցրեցինք, դրա համար մենք այսօր գտնվում ենք այդ վիճակում։ Իսկ ինչի կորցրեցինք եւ երբ կորցրեցինք, դա իհարկե այս process-ները գնում է 30 տարի եւ առաջի երևի անդրությունը թերևս եղել է անարատ 91 թիվներ, եթե ես չեմ սխալվում, եւ հետո մնացած բոլոր ընտրությունների ժամանակ այդ բոլոր ընտրակաշառքները, ստեղ այնտեղ ինչ-որ բաներ բաժանելը, որը փող էր տալիս, որը պահածո էր տալիս, կամած բերես մեզ հասցրեց այս վիճակին, նաեւ երբ որ մենք նոր իբրև թե պիտի ձևավորվեինք իբրև քաղաքացիական հասարակություն, բայց մենք ճիշտ հակառակը ապրեցինք եւ մեր ոգեղենությունը բավականի պակասեց։ Գերիների մասին այսօր ոչ ոք կարծես չի խոսում, գերիների ծնողները կառավարության նորոգություններ են իրականացնում, մի խումբ հայ փաստաբաններ պատրաստակամություն են հայտնել մեկնել Բաքու եւ այո պաշտպանել մեր տղաների ռազմագերիների շահերը։ Իհարկե սարսափելի տեսարան էր, թե ինչպես Բաքվի դատարանում հայ ռազմագերի ոտքի է կանգնում եւ դատավորի խնդրում իրենց ուղարկել հայրենիք վերադարձնել Հայաստան։ Ինչը այս փուլում ամենաբարձր մակարդակով այսպես լրացվում, սարեցվում գերիների հարցը։
Գիտեք, ես չեմ կարող այդ հարցի պատասխանը ճշգրիտ տալ, որովհետև դա ստացվում է, որ ես պետք է փորձեմ մտնել ինչ-որ մարդկանց մտածողության մեջ, ուղեղի մեջ, որտև այնտեղ շատ հաճախ մենք գիտեք, նենց ինչ-որ բաներ են գծվում, հա, տարբեր ուրվագծվում են ճանապարհներ, որի պատասխանը չկա եւ նաեւ երևի սպասման մեջ որ պահում են այդ դրանով այդ ընդվզումները, որ հետ ասենք թե ընտրական այդ ժամանակի ընթացքում, երբ որ մարդուն առհասարակ շատ լավ է պահել խոստումներով։ Եթե խոստանում ես, իրան դու կարող ես շատ երկար քեզ ծառայեցնել, հա, որ լավ կլինի եւ այլն ի վերջո սովետի ինչն էր գաղափարը, որ ամեն ինչը լավ կլինի, որ մենք ունենանք դուք բոլորդ շատ լավ կապրեք, այդպես չէ, եկավ 17 թվին հեղափոխությունը 1917-ի, որ ապագայի վերաբերյալ լավ կլինի, բայց միշտ ժողովուրդը հասկացավ, որ լավ էլ չի լինի, անցավ 70 տարի, հա, երբ որ արդեն սկսեց սովետը փլուզվել, հիմա ստեղ էլ երևի ասում մի քիչ հանգստացեք, խոստումներ են տալիս եւ այլն, որ լավ կլինի, մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, շատ բարդ է, այո, ապագա կա, ապագա եւ այլն, երևի դա է եւ որը որ այդքան արդյունավետ չի։ Տեսեք, մենք խոսում ենք իմաստը թե ինչ պիտի լինի, որ ժողովուրդը հասկանա այս իրականությունը ինչ կատարվում է։ Պատերազմը իրավ, դրանից հետո ասեցինք ինչ պիտի լինի, որ հասկանա։ Պատերազմը պարտվեցինք, ասում ենք ինչ պիտի լինի, որ հասկանա։ Բանավոր պայմանավորությամբ հասարակության 70%-ը տվեցինք, ասում ենք ինչ պիտի լինի։ Հայկական տարածքներն ենք տալիս հետո ինչ պիտի լինի։ Բայց այսպես Հայաստանը Ռուսաստան չի, որ կորցնելով, հետո մի օր կանգնենք, ասենք ես մնացածը փայլի։ Հիմա հարցը սենդելյալն է։ Մինչև հասկանանք, թե ինչ պիտի լինի, կարող է ընդհանրապես Հայաստանը վերջինը։ Դե հարց չկա, էլի հռետորական էր։ Դրա համար ինչ պիտի անել հիմա, կամ դումա, կամ երկրորդ։ Գիտեք, մենք երբեք չենք եղել մի բռունցք, մեր պատմությունը ինչ է ցույց տվել, չէ, այն Պարթևներից սկսած, Սավերից սկսած, Մամիկոնյաններից սկսած, մենք միշտ հակասական ենք եղել։ Ես շատ եմ դրա մասին իհարկե մտածում եւ գիտեք, երբեմն իմ մոտ այն տպավորությունն է, որ մենք այնքան ենք տարբեր ցեղերի հետ խառնվել, որ այդ հայը, զտարուն հայը կորել է, որովհետև այդ երբ որ համընդհանուր ազգային արժեքները չկան, դա ինչի մասին է խոսում, որ չկա այդ տվյալ իրավիճակից դուրս գալու մղումը, դա մեկ եւ երկրորդը, գիտեք, երևի արդեն ազգաբնակչությունը այնքան է հոգնած եւ այնքան չի հավատում, որ ինչ որ մի բան կարող է լինել, ուղղակի պեսիմիստական է իմ պատասխանը, ես սովորաբար աշխատում եմ օպտիմիստորեն մոտենալ բոլոր հարցերին, բայց դե հիմա սա է իրականությունը, եւ որ արդեն որ այնքան չեն հավատում, որ տեսեք, այս արտագնան երևի էլի կշատանա, կամ ասկը թողնեն կգնան, որովհետեւ դժբախտաբար 95 թվից սկսած, 96 թվից սկսած ասում էր ամեն ինչը որոշված է, իմ ձենը ոչ մի բան նշանակություն չունի, այսինքն անձը քաղաքացին իր մասնակցությունը, որի հետևանքով կարող է ինչ-որ փոփոխություն լինի, նա չի տեսնում։ Այդ դրա համար մենք գտնվում ենք այս վիճակում, по-моему։ Ժողովուրդն ամբողջապես թե հայի գեն։ Դե ոնց ուզում եք, եթե դուք այդ գենը գտնեք։ Եվ տիկին Զաքարյան ամփոփելով մեզ լույսը, ինչ խորհրդարան ունենք այսօր եւ մեզ ինչ է սպասում այստեղ։ Դե երևի արդեն հիմա տեղերը կբաշխվեն եւ գիտեք, ես շատ մեծ հույս ունեմ, որ այդ երրորդ կողմի կողմնակիցները իրենք այնուամենայնիվ նախորդ 3 տարին, երրորդ համար 3 տարի, 3 տարվա սխալները հաշվի առնելով, այնուամենայնիվ ինչ-որ փոփոխությունների կգնան։ Ես դրա հույս ունեմ։ Կլինի դա թե չի լինի։ Մենք կաների եւ ներողություն խնդրում այս հարցին անդրադառնալ,
Արմեն Չարչյանը հետընտրական զարգացումների շատերի Չէ, վենդետաների մասին այդ ուղղակի երևի ինչ-որ դա բաներ են, որտեղ այդտեղ ողջախոհություն պետք է լինի եւ վենդետա չի կարող լինի, ես պարոն Չարչյանին, որին շատ հարգում եմ, ես ցանկացում եմ իրան շուտապույտ եւ մենք փառք ունենք այդ փորձը, ճիշտ է, բավականին երկար են մնում շատերը, հա, մենք ունենք եւ Ծառուկյանի փորձը եւ ունենք տարբեր, հա, հիմա անունները չտամ, որոնք այնուամենայնիվ ազատ են արձակվել եւ մենք տեսել ենք, որ այնուամենայնիվ ստեղ էլ մի տեսակ ոնց որ անատամ քաղաքականություն է վարվում, որ պահում են, բայց ոչ մի բան չկա, հա, եւ ոչ մի բան չեն կարող անել։ Համենայն դեպս հուսանք, որ դեռ ամեն ինչ ավարտված չի եւ շատ կարեւոր է, որ կան մարդիկ, ովքեր որ շարունակում են իրենց պայքարը, չեն վախենում ոչ խոսելուց, ոչ ասենք թե ելույթ ունենալուց եւ իրենք էլի շարունակում են եւ իրենց կարծիքը այնուամենայնիվ եւ շատ ես ողջունում եմ բոլոր այդ մարդկանց թեկուզ պարոն Չարչյանի գլխավորությամբ Եվ խորհրդարանում շարունակել են։ եւ այո անպայման եւ խորհրդարանում եւ բոլոր այդ ձեր լրատվականի նման, հա, այս կառույցները նույնպես պետք է շարունակեն, որ հասկացվի, որ նաեւ որ այսպես չի կարող շարունակվել, որտեղ մենք գնում ենք տուպիկ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։